Լիցքավորեք զենքը։ Հայկազու Սմբացյանը պատրաստ է մարտի։ Սմբացյան կրակ։ Հայկազու Քոսյանը պատրաստ է մարտի։ Քոսյան կրակ։ Ուշադի քոսյան վերևից կպնում։ Այ գազն քոսյանը ավարտեց մարտը։ Հայկազու Սմբատյանը ավարտեց մարտը։ Թիրախները զննելու։ Հաջորդ երկուսը կանխելու։ Տղաների չքան ժամանակա, որ փոքր մհերում եք։ 4 տարի։ Իսկ 3։ Կրակային պատրաստությունից ո՞նց եք։ Նորմալ։ Մեջին։ Դժվար է կրակել ըստ ձեզ։ Ոչ, չի։ Իսկին զինատեսակներ, բան, զինատեսակներից եք, զենքից եք կրակել։ Տոզ, AK-74, իր։ Իսկ որն է ամենադժվարը։ AK-74-ը։ Դες համար է։ Ավտոմատ է, այո։ Իսկ որ մեծանակ ինչ եք ուզում դառնալ։ Դեռ չեմ հիշել որ։ Իսկ որ զորատեսակը։ Դե հլա չենք որոշ, էլի բարսի։ Բայց այն որ զինվորական վրական գծով եք շարունակելու, դա բարձր։ Դուք էլ։ Իսկ երազանքների մասին ինչ կասեք։ Նպատակներին հասնել։ Երազանք դառնալ։ Ոնց որ հայրենիքին օգնող էլի մեծ մարդ։ Իսկ փոքր մհերում ձեզ ամենաշատ ինչն է դուր գալիս։ Առօրյան։ Օրինակ։ Օրինակ օրակարգը, քայլելը, ճաշատեսակը։ Ամենահամով ճաշը ո՞րն է։ Ինձ համար։ Ձուկը։ Ինչ համար կարևոր չէ այդքան էլ ճաշատեսակը։ Շատ լավ։